Նինոծ Միդան վերջին տարիներին ստացել է իրական քաղաքի տեսք։ Արդեն մոտենում են գարնանային ջերմ ու պայծառ օրերը։ Ժողովուրդը կսկսի դուրս գալ տներից վայելելու հանգիստը։ Քաղաքում բացի հանգստի գոտիներից առկա են նաև բազմաթիվ սրճարաններ, որտեղ կարելի է ժամանակ անցկացնել ընտանիքներով, ընկերներով, հարազատներով։ Ու այս ամենին զուգահեռ անսպասելի հյուրեր ունենալու դեպքում ևս դժվարության առջև չի կանգնում տանտիրուհին։ Ունենալ բարեկարգ ու զարգացած քաղաք բոլորիս համար հաճելի է ու անհրաժեշտություն։ Նախ ասեմ, որ վերջին ժամանակաշրջանում մեր քաղաքը զգալիորեն զարգացել է, բացվել են սրճարաններ, կան հանգստի գոտիներ, որտեղ մարդիկ կարող են իրենց հանգիստը վայելել, ու ասեմ, որ մենք էլ հաճախակի այցելում ենք, գնում ենք սրճարաններ, վայելում ենք համեղ պաղպաղակ, այնպիսի պաղպաղակներ, որոնք միգուցե երազեինք, որ մեզ մոտ լիներ, քանի որ տվյալ պաղպաղակները մենք կարողանում էինք համտեսել միայն մայրաքաղաքում։ Այժմ մենք ունենք այդ հնարավորությունը մեզ մոտ ուտել, վայելել, կան համեղ թխվածքներ եւ տեսքով գեղեցիկ եւ շատ համեղ։ Այն կարող եմ ասել, որ շատ դրական է նաև նրանով, որ հյուր ունենալու դեպքում կարող են պատվիրել, գները մատչելի են եւ շատ համեղ։